Արևձր Սիրելի ռադիո Կնդիրներ, եթերում է Армат FM ռադիոն։ Այսօրվա մեր եթերը տոնականն է, տոնական, նվիրված է հայ բանաստեղծ Ար차կագիր Գրական ազգային եւ հասարակական գործիչ ամենայն հայոց բանաստեղծ Հովանես Թումանյանի անսասկյանքին եւ ստեղծագործական օղուն։ Այսօր տոնական եթերում ձեզ հետ կլինեն Արփի Մոչկալյանը, Մարիամ Հակոպյանը։ Աննա Հոդոյանը՝ Եվարման Մարկոսյանը։ Ինչպես նաև Արմադ դպրոցի մեծ մայր ավակ խմբի ուսանողները, ովքեր ուսուցի Անահիտ Ղակոբյանի ղեկավարությամբ կներկայացնեն մեծը պոետի բանաստեղծությունը։ Ամենայն հայոց բանաստեղծ Հովհանես Թումանյանը ծնվել է 1869 թվականի փետրվարի 19-ին։ Լորվա դەسեղ գյուղում։ Տերտա դեոսիա վսոնակ օչերանի բազմազավա կանտոնիկում տումանենից բացի կարևս 73ա Տումանյանը ողնակատմամբ խորը հարգանք եւ սեր ետացել նա մի առithով ասել է ամենալավ եւ ամենամեծ բան որ ես ունեցել եմ իմ կյանքում այդ եղել է իմ հայրը Իմ երկ, գանձեր ունեմ անտակ անձեր ես հարուստ եմ ջան ես հարուստ տով բարություն շնորհ քուսեր ճող բարք եմ առել վեր üst անուն հանկիմ غانցերի սիրտս է առած լենոազած ինչքանэл որ բաշխեմ ձերի սեր անվերջ է բարին անհատ երկյուղ ցունեմ ահ ցունեմ ես գողից ճարից չարփորցանկից աշխարհքով ին ահայսպես շաղ եմ տալիս իմ բարցունքից ես հաឫտ եմ ես բախտավոր Իմցինն դյան պայծառ օրեն ել أش хар չեմ գալու հոնոր իր տվածնեմ տալիս իրեն Թումանյանը գրաճանաչություն է սովորել գրցել հոլ իղպոր Գրիգոր Թումանյանի դպրոցում այնուհետև ուսումը շարունակել Սահակ Վարժապետի դպրոցում 1897 թվականից Թումանյանը սովորել է Ջալալօղլի Տիգրան Ստեր Դավթյանի երկսեր դպրոցում Պազար 1883 թվականի սեպտեմբերին Թումանյանը ընդունում է Նարցիսյանը որպես երկրորդ դասարան։ 1886 թվականին Խերանուն յուտական ծանր պայմաններից ելնելով։ Հայոց վշտի անհուն Միծով, խավար Միծով ահգին, «Անսև ծովում» դարապելով լոգը տալիս իմ հոգին։ Մեր ձերած կոծարսը լինում ու միջև երկինք կապուտակ, ու մեր թոքնած ու զզվումիչն ու դեպի հորքեն անհատակ, ոչ հտակն է գտնում անվերջ ու ոչ հասնում երկնքին, հայոց վշտի մեծ սովի մեջ տարապում է իմ հոգին։ Թումանյանն առաջին անգամ գրական ասպարեզ մտավ, նոր դար օրաթերթում՝ մի նամակ դպելով դսեղյուղի ընթանուր նկարագրությամբ ու Գյուրացիների նիստուկացի վերաբերյալ այնուհետև սկսեց Լորետիների կյանքից մի շարք անեկդոտներով լողողի նոր դարի էջերը 1892 թվականի մարտի 22-ին Թումանյանը նշանակվում է Թիֆլիսի հայերեն գրքերի հրատարակչական ընկերության գրասենակապետ Թոմանյանին՝ ըստապես մտահոգել եւ հուզել է հայ ժողովրդի ճակատագիրը։ Մեծ իղերնից տեղահանված հայության վիճակը։ 1916 թվականին երկու անգամ եղել է ազատագրված վայրըում։ Խասելը menchev van օկնել հայ գաղթականերին հատկապես ճմիածնում հավաքված որբ երեխաներին։ Միվորոնիր մի ժամանակ Ар համարհազ այս գերցկիտակ հարաչնկով դուրս տравնու ու դետարկե դեհեգիմա ելми կանչիր մի լարեզոր քո արցունքից միայն թխուր յինհին հուշեր պիտի զարտեն հեվեն չգուտ ուշերտեն 1914 թվականին Թումանյանը միանում է ապատերազմից վնասվածներին օկնող կոմիտեին որը հետագայում օկնում է հայ գախտականներին աչմիացնում հաստատվել Թումանյանը իր առաջին ստեղծագործությունը գրել է 12 տարեկանում նա դա գրել է բանաստեղծություններ, պոեմներ, քարյակներ, баլադներ, պատմվածքներ ու հեքիաթներ, ակնարկներ, քննադատական ու հրապարակախոսական հոդվածներ Լանջանա ճումը ձերք բերել բանաստեղծություններ հավակացույի լույս տեսնելուց հետո Թումանյանը իր սերտ ագրտություններով քехаշերջումը կատարել հայ բազմադարյան գարականության մեջ նրա լեզուն եւ մտածողությունը բարձեն ժողովրդական ահ երանի թելինել միհնար այգրպի դեմք խոդեմքի մնար ես վախենում եմ մի ժամից հետո անձնի հնջուկա Եվ կյանքից դժգոх մտածմունքներով դարձյալ դուդը խրես։ Աх, երանի, թե մնա իր այդպես։ Հայոց լեռներում բանաստեղծության մեջ խոսելով հայ ժողովրդի դարավոր պատմության մակարումների եւ տանջալից ողոմassin հավատով է պատկերել հայրենիքի ամբարտելի ու ստեղծագործ ոգին։ Տումանյան ներ քնարերգության մեջ արտարձել է հայինասիրական, սոցիալական, քաղաքական, փիլիսոփայական, սիրային թեմաներ։ Տումանյանը քաղաքանության զարգացման հիմնական ախբերներ, համարելը բանախյուսյունն եղենները ար արքնեն ու ավանդույթները հեքիաթները։ Ամրան, դիշերվա, յերկինգ աստղելի Յուրհիսկայքան վրանի նըկո գերկա չերկեր բարտերներների պատմումը երկրին մեցցուն ըստцо եւ բարիկներով լծված լեցած երկինք ու քնդիր երկինքի չարի կնելուց առաջ հոնար երկյոհած պարաբանուն մեցզորտերին եւ парք ընդալսիմ շուտ ճեբոլոր ամեն ծերեւ ամեն շնչավոր Թումանյանը մշակել է երկու տասնյակից ավելի հայկական ժողովրդական հեքիաթներ Տերն ու ցարան Պսկու կարասը, ծախորդ փանոսը, անբան հուրին, քաջնազարը եւ այլն։ Հայ արծագի լավագույն աջերից են Թումանյանի բանաստակությունները, որոնք մեծ մասամբ նվիրված էին Գյուղին, Կենցաղին, Բնությանը։ Երեզիցի շորունակ Իմգենքի մեջ ես մանկուց, ու մնացի միշտ մենակ պատրագի մեջ ես մանկուց։ Ես շիկտա ոչ միքին երազների ծմշիկեղ եւ 8 մարտ 8-ին հերոսների ծմշիկեղ։ Երազիցի շարունակ իմ գենկի մեջ ես մանկուց ու մնացի միշտ մենակ պատրанքի մեջ ես մանկուց։ Հովանես Թամանյանն ամուսնացել է 1888 թվականին 19 տարեկան հասակում 17-ը Օլգա Մաչկալյանի հետ։ Նրանք ունեցել են 10 երեխա։ Հովանես Թումանյանը ավաղանվում է Մոսկվայի Հիվանդանոցներից մեկում 1923 թվականի մարտի 23-ին 3-օյան 9-ին 54 տարեկան հասակում։ Թումանյանի ստեղծագործությունները ժողովրդականացվել են՝ լույս են տեսել տարբեր նկարիչների պատկերազարդումներով վերածվել երկերի նրա գործերի հիմնամ վրա գրվել են անունշ և ալմաստ օպերաները նկարահանվել են բազմաթիվ մուլտիպլիկացիոն ու գեղարվեստական ֆիլմեր Սրտիս Թակոի կարոտել եմ քեզ ախ ինչ կլᱹնի հանկարծ հայտնև ես եւ թե քոս իսկու դարձալ չկանաս ինչպես գիշեր ողկարճա դեփիրաս մեն թե տեսնեմ պատկերդ մեկել մեն թե ասեմ Ո՞նց եմ կարող դել։ Թումանյանի տեղեկատվությունները չնեն ոչ տարիք, ոչ ժամանակ։ Դրանք բարձն հասկանալի ու կենցաղային։ Թումանյանի աշինքը արելի հոսելան վերջ, սակայն մեր յետերը մտնում է իր ավարդին։ Մենք դես հրաժեշտ ենք տալիս, սակայն Արմադ դպրոցում Թումանյանի նվիրված միջոցառումները շարունակվում են։ Թումանյանի գեղեցիկ ստեղծագործությունները կհնչեն դպրոցի առաջին հարքում եւ կլինեն մեր այսօրվա հերոստայ եթերում։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Եղեք առողջ։ Խաջողություն։